Փարիլիս սիրելիներ, այսօր գիրագի 3 օգոստոս 2014-ի առավոտյան տերունական աղոտկով գսկսինք Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմի ազգային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրակնորյա գրոնական ծրագիրը։ Այժմ ունգընտրենք Էնսինոյի սրբոց նահատակաց եկեղեցվո հոգևոր հովիվ արժանապատիվ դերազմիկ քահանա Խաչատուրյանի օրվան հատուկ հոգևոր խոսքը։ Հանուն հոր եւ օրդվո եւ հոգուին սրբո ամեն։ Սիրելի ունգընտիրներ, այսօր օգոստոս 3-ը մեր եկեղեցու դոնացույցին համաձայն մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի այլագերբութենի երկրորդ կիրագին է։ Եվ այս արիթով մեր բոլոր եկեղեցիներու մեջ կհավաքվինք եւ հետեւյալ ավետարանին հատվածը կգարթանք Մատթեոս 18-րդ գլուխ 10-14 համարները։ Ըսկուշ մի արհամարեք այս փոքրիկներեն ովեւե մեկը, քիցեք որ անոնց հրեշտակները երկնքի մեջ միշտ կտեսնեն իմ եկնավոր հայրս, որովհետեւ մարդու որդին եկավ գործվածը փրկելու համար։ Ինչ կգարձեք, եթե մարդը իր 100 ոչխարները մեկը գործընցնե, չի ցկեր 99 ոչխարները լերան վրա եւ չեր տարբնդրելու գործված ոչխարը։ Այո, կերտա։ Եվ եթե բադայի, որ գտնե, վստահ եղեք, որ ավելի ուրախանա այդ ոչխարին համար, քան թե 99 ոչխարներուն համար, որոնք գործված չեն։ Նամարաբես ալլա, հայրը, որ երկնքի մեջ է, ճուզեր, որ այս փոքրիկներեն մեկը գործվի։ Ավետարանական այս փոքրիկ հատվածը հատկանշված են հետևյալ երկու մտածումներով։ Առաջինը՝ խոնարհություն։ Խոնարհությամբ ապրելու, մեծնալու եւ խոնարհության մեջ իսկ բնդրելու ճշմարիտ մեծությունը։ Երկրորդ՝ ըսկուշը լանք փոքրիկներուն անդեմ, որպես Աստուծո անմիջական օրեն մոտիկ եւ սիրելի հրեշտականման էակներ։ Ահա թե ինչու Քրիստոս իր աշակերտներուն կպատկամէ. «Ճշմարիտ կսեմ քեզի, եթե ձեր մեծամտության սկացումներեն չհրաժարիք եւ թարթի չքակ, եւ ձեր հոգիով եւ սկացումներով այս փոքրիկներուն բես բարձ եւ խոնար չլակ, չեք գնալ երկնքի արքայությունը մտնել»։ Հետեւաբար երկնքի արքայություն մտնելու քաղնիկը ճշմարտներուն նման ըլլալն է։ Ուրեմն ըսկուշ եղեք, չլա որ այս փոքրիկներեն ովևէ մեկը արհամարեք։ Ինչու՞, որովհետև անոնք արհամարելի ըլլալ ավելի վեր են իրենց փոքրության իսկ մեջ, եւ իրենց փոքրության իսկ հագարակ անոնք այնքան մեծ են, որ իրենց հրեշտակները երկնքի մեջ եկնավոր հոր երեսը կտեսնեն միշտ։ Այսինքն փոքրիկները հրեշտակներուն նման են մաքուր ու անմեղ և Աստուծո անմիջական ներկայությունը վայելելու վիճակի մեջ։ Մեր Տերը կպատվիրի այսօր բոլորիս, որ փոքրիկները իրեն երթալու, իրեն մոդենալու, որպեսի անոնք անմեղությունը ծաղկի աստվածային սրբության մեջ։ Ուրեմն, սիրելի ունգընտիրներ, այս բոլորի մեջ մեծ Տեր
եւ մեծ պատասխանատվություն վերաբահված է մեզի որպես ծնող, քույր, եղբայր, ազգական, բարեկամ, թրացի ուսուցիչ եւ դաստիարակ։ Որովհետեւ ինչ դաստիարակություն եւ գրթություն որ տանք մեր զավակներուն համապատասխան ծերունդ կունենանք։ Ձեր զավակները գտնելու եւ համերաշ ապրելու համար պետք է խոնարհիք, եթե ինքզինքնիդ բարձացնեք, կգործվիք եւ առանցին կմնաք։ Անհամ կյանքի կվերածվիք եւ ոչ միայն որպես ծնող, այլ ամբողջ ընտանիքով։ Մեր Տերը մանուկներուն ունեցած անմեղությունը նկատեց երկնքի արքայության նախապայմանը եւ պատվիրեց. «Թույլ տվեք մանուկներուն ինձի գալու եւ արգելք մի լակ անոնց»։ Մեր Եղեցին ձանր բարդագանություն գտնե բոլորիս ուսերուն վրա, դեր գանկներու մեր բոլոր սրբություններուն, մեր ավանդություններուն եւ թարցի բերելու մեր Եղեցու մոլորիալ անդամները, որովհետեւ Եղեցին ոչ միայն այն վայրն է, ուր մեղավորները իրենց մեղքերը գուլան եւ իրենց մեղանչումներուն համար թողություն կընտրեն Աստուծմե, այլ նաեւ այն վայրն է, ուր արմեղությունը կծաղկի, սրբությունը կհասուննա, ճշմարիտ մեծությունը խոնարհության մեծությունը կգերդվի, որովհետև Քրիստոս կսե, Հայրս ճուզեր, որ փոքրիկներեն ովևէ մեկը գործվի, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։
Հաղորդենք լուրեր ազգային առաջնորդարանեն։ Այսօր Գիրագի Մանտաբելոյի Սուրբ Խաչմայր դաջարի Սուրբ Պադարակին պիտի հանդիսաբեդե թեմի սպարեխնամ առաջնորդ Փարսաշնոր Դերմուշեղ Արքեպիսկոպոս Մարտիրոսյանը եւ պիտի փոխանցե օրվան խորհուրդը վերառնող պատգամը։ Ցավով իմացանք վաղճանումը Վիեննայի Միափամ Մխիթարյան Միափանության երիցակույն անդամ հայր Օգոստինոս Վարդապետ Սեկուլյանի։ Այս տխուրարիթով առաջնորդ սրբազանը հադուկ նամագովը իր խորին ցավակցությունները փոխանցեց Հյուսիսային Ամերիկայի Գաթողիկե համայնքի առաջնորդ
Կերաբայձար Միքայել Եպիսկոպոս Մուրադյանին, ինչպես նաև Մխիթարյան Միապանության ապահայր հայր Եղիա Վարդապետ Քիլաղբյանին։ Հարաչիկա Գիրագի 10 օգոստոսին ազգային առաջնորդարանի դիքրան եւ Զարուհի Դերղազարյան սրահին մեջ Սուրբ Պադարակենի հետ կտեղի պիտի ունենա քեղարվեստական ծրագիրը կազմակերպությամբ Քրեսենտ Հովիդի Հայաստանյաց Արաքելական Եկեղեցվո Տաստիարակչական Հանցնախումբին մասնակցությամբ խումբ արվեստագետներու, որ կգոչվի Երյագի Նվակահանդես, մուտքը ազատ է։ Առաջնորդ սրբազանհոր դնորինումով եւ շարունակելով դարիներու ավանդությունը ամեն շաբաթ 3-ը ժամը 5-ին գիրագմուտքի արարողություն դեղի գունենա ազգային առաջնորդարանի Սուրբ Տրդատ եւ Սուրբ Աշխեն մադրան մեջ։ Հասցենե 6252 Honolulu Avenue, La Crescenta։ Չորեք շաբթի 23 հուլիսի 3-ը ազգային առաջնորդարանի դիքրան եւ Զարուհի Դերղազարյան սրահին մեջ դեղի ունեցավ ասմունքի մրցանակավորներու քնահադում եւ մրցանակապաշխություն նախակահությամբ առաջնորդ սրբազանին։ Նշենք, թե շաբաթ 10 մայիսին հովանավորությամբ ազգային առաջնորդարանին համակորձակցությամբ Հայաստանի Հանրապետության Լոս Անջելեսի գլխավոր հիբադոսության եւ գազմագերբությամբ ազգային վարժարաններու խնամակալ մարմնին Ավան Շուշի Պլազա հյուրանոցի դնորենության, Ասպարես Օրաթերթի եւ Հորիզոն Պատկերասպյուրի ընկերության ազգային առաջնորդարանի հարգինդակ դեղի ունեցավ Կալիֆոռնիո վարժարաններու ասմունքի համահայկական առաջին մրցումը։ Քնահանդանքի երեկոյին ներկային ազգային վարչության ադենաբեթ Տիարվահե Հովագիմյան եւ անդամ դոկտոր Դիքրան Բաբիկյան, խնամակալ մարմնի համաադենաբեթ Դիգին Մագի Սարգսյանի եւ անդամ Շարլոտ Սասունյան, գազմագերբիչ հանցնախումբի անդամներ, ազգային վարժարաններու դնորեններ, ուսուցիչներ, մրցանակավոր աշակերտներ եւ ծնողներ։ Բացման խոսքը արդասանեց եւ հանդիսավարությունը կատարեց դոկտոր Դիքրան Բաբիկյան։ Անընդհատարձավ այս մրցանքին գազմագերման շարժարիթին եւ նպատակներուն քնահադեց մասնակցող աշակերտներն ու դաստիարակները, հույս հայտնելով, որ այս մրցումը վերածվի քեղեցիկ ավանդության։ Դիար Բաղդասարյան հագիճ կերպով անդրադարձավ վերջին դարիներուն Շուշիի մեջ համակաղութային աշակերտական արդասանական մրցում կազմակերպելու քաղափարին եւ նպատակներուն։ Անկողնագություն հայտնեց, որ մեր շրջանեն այս տարի 6 աշակերտներ պիտի մասնակցին Շուշիի մրցումին։ Դիգին Սարգսյանի շնորհակալության խոսք ուղեց գազմագերբիչներուն։ Հանդիսության փակման եւ օրհնության խոսքը արդասանեց առաջնորդ սրբազանը։ Անքնահատելով արդահայտվեցավ այս ու նման նախաձեռնություններու գազմագերբիչներուն մասին, նշելով, որ հայ աշակերտի մեջ մշակույթի սեր արտընծնելու գողքին այս մրցումը նաև ուղագի հաղորդակցության մեջ կտնե մրցանակավորն ու Արցախ հայրենիքը։ Իր խոսքի ավարտին առաջնորդ սրբազանը հայտարարեց, որ իբրև շոշափելի քնահատանք մրցանակավորներուն եւ թադական գազմին ազգային առաջնորդարանը անոնց կնվիրե քիրքեր իբրև հիշատակ այս ծերնարգեն։ Մոնտեբելո քաղաքի եւ շրջակայքի հայ քաղուտին սիրտը հանդիսացող Մեսրոբյան ազգային վարժարանը տասնամյակները ի վեր հայ սերունդներ գտաստիարագե եւ քաղուտը գուրջացնե իր շրջանավարտներով։ Մեր այսօրվան հայդակիրով հարցազրույց մը պիտի ունենանք վարժարանի դնորեն Դիարթավիթ Ղուգասյանի, Ռան եւ Քոհարի Գաբրիել Մանգամսուրի վարիչ Դիգին Անքին Իսկաջյանի եւ վարժարանի բազմավաստակ ուսուցիչ եւ քիդական բաժանմունքի պատասխանատու, ինչպես նաեւ խորհրդատու Դիար Դադի հետ։ Հիշեցնենք, որ բարոն Նիլ Դատ անցյալ դարի արժանացավ թեմիս պարեխնամ առաջնորդ Փարսաշնոր Դերմուշեղ արքեպիսկոպոս Մարդիրոսյանի օրհնության քիրին։ Սիրելիներ, մեր զրույցը պիտի կենտրոնանա վարժարանի պատմականին, նորակույն նվաճումներուն եւ աբակայի ծրագիրներուն վրա։ Բարի եկածեք Դեյվիդ եւ Անքին։ Շատ ուրախ ենք այս արիթին համար, որ մեզ պիտի ծանոթացնեք Մեսրոբյան ազգային վարժարանի մեծ ընտանիքին։ Դեյվիդ, դուք իբրև վարժարանի դնորենը, պիտի խնդրեմ, որ նախ մեզի համարոտ պատմականը դակ դբրոցին։ Սիրով, նախ շատ շնորհակալ ենք այս արիթին համար։ Ուրեմն Մեսրոբյան ազգային վարժարանը հիմնված է 1965 թվականին, որ խորհրդանշական է մեզի համար
իբրև մեծ եղերնի հիսնամյակը։ Ուրեմն վարժարանս հիմնված է խումբը դեսլագան ունեցող հայորդիներու կողմէ, որոնք Ռուսաստանեն հասան Ամերիկա Գերմանիո միջոցով երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքին, եւ դբրոցը սկսավ կորձել 10 դարիմը իբրև շապատորյա վարժարան, մինչև 1965 թվականին, երբ բացվեցավ իբրև Ամերիկայի առաջին հայկական նախագրթարանը։ Ատկե վերջ ամեն տարի դասարանը ավելցավ, մինչև իր առաջին հունց կտվավ 1975-ին, եւ գմնա բատնեշին վրա իր բարձունքին վրա վարժարանը։ Հիմնադրությանը դեն նաեւ թեր ունեցավ հայկրթական հիմնարկը, որ իսկապես մեծ թեր ունեցավ վարժարանի հիմնադրության մեջ։ Ուրեմն ամեն տարի դասարանը ավելցավ, մինչև 1975, երբ դպրոցը տվավ իր առաջին հունցքը։ Եվ այդ ժամանակամիջոցին էր, ինչպես մեր խոսքին մեջ հիշեցինք, բարոն Դադնալ գտասավանթեր վարժարանեն ներս։ Այո, քիչ վերջ պիտի ծանոթանաք բարոն Դադին հետ, ինքը պիտի սկսի իր 42-րդ տարին Մեսրոպյան ասկայն վարժարանեն ներս, և մեծ վաստագունի մեր վարժարանեն ներս, իմ ուսուցիչ սալ եղած է։ Այո, ես այդ մեկը պիտի հիշեի, մենք հբարդ ենք քեզ Մով Դեյվիդ, որ թունալ իբրև երկրորդ սերունդ հաջախած ես Մեսրոպյան ասկային վարժարան, ավարտած ես, և մինչև այս օրս գծարայես, հավատար մորեն գծարայես քու վարժարանիդ, և շատ վստահ եմ հաջելի է, որ քու ուսուցիչդ այսօր գործակցի քեզի հետ։ Շնորհակալ ենք, այո, շատ-շատ հաջելի է։ Իբրև ձնող կանքին դերեկացուցիկ ինձի, որ դու քալ 4 զավակ ունիք, և ձեր զավակները հաջախած են Մեսրոպյան ասկային վարժարան, և գրնամ երևակայել, որ ինչքան դուք հոգեբես մոդիկ եք վարժարանին, որ դու քալ ձեր գարկին կպաշտոնավարեք վարժարանեն ներս, երկար տարիներ իբրև ուսուցչուհի աշխատած եք, և ներկայիս Մեսրոպյան ազգային վարժարանի մանկամսուրի վարիչն եք։ Շատ շնորհակալ եմ այս առիթի համար, որ ընձեռեցիք։ Այո, ես հպարտ եմ իբրև Մեսրոպյան վարժարանի ծնող, և առավել հիմա հպարտ եմ, որ կներկայացնեմ Մեսրոպյան մանկամսուրը մեր աշակերտության ամենակրտսեր տարիքը։ Ինչպես պարոն Ղուկասյանը նշեց, Մեսրոպյան վարժարանը տարիների ընթացքին, 50 տարվա ընթացքին շարունակ աջ արձանագրած է, և մենք ոչ միայն աճել ենք քանակապես, այլ նաև որակապես, և ահավասիկ այս տարի մենք նոր դասարան ավելեցինք, մենք այժմ մանկամսուրը ունի ոչ թե 2, այլ 3 դասարաններ, յուրաքանչյուր տարիքին համապատասխան, 2 և 3-4 տարեկանների համար ունենք իրեն համապատասխան դասարաններ, լուսավոր, ընդարձակ դասասենյակներով։ Ընդհանրապես մեզ համար մեծ պատեհություն է, թե իբրև ծնող, թե իբրև ուսուցիչ, նույն շրջափակի մեջ ունենալ, թե մանկամսուր, թե նախակրթարան, թե միջնակարգ և թե երկրորդական։ Երևակայեցեք մի ծնողի համար, որ ունի 3 կամ 4 զավակ բերել և թողնել այնտեղ առավոտյան իր զավակները ապահով, հաճելի միջավայրի մեջ, և երեկոյան նորից մեկ հարվածով ես ստանալ իր զավակները, սա շատ մեծ պատեհություն է մեր ծնողների համար։ Եվ երբ որ հանդեսներ գնենք, համադպրոցական միջոցառումներ, միևնույն բեմի վրա տեսնել քո բոլոր զավակներին, սա իսկապես մեծ երջանկություն է։ Սա մեծ պատեհ առիթ է նաև մեր երեխաների համար կրտսեր տարիքի ունենալ իրենց կողքին իրենցից մեծ քույր եղբայրները, հաճախ այցելություններ ունենալ իրենց կողմից, տեսնել, մենք շատ լայն համագործակցություն ունենք դպրոցի մեջ, մենք թե իբրև դպրոցի մանրակերտը կներկայացնենք մանկամսուրը, բայց նաև մենք սերտորեն կապված ենք իրարու հետ, օրինակ մեր երաժշտության ծրագիրը, մեր արվեստի ծրագիրը սկսում է մանկամսուրից և շարունակում մինչև երկրորդական վարժարան։ Այո, ավարտական դասարան։ Հոս պիտի խնդրեմ, որ կենտրոնանանք քիչ մը վարժարանի գրթական համագարկին, ծրագրին, դասընթացներուն։ Դեյվիդ, կուզեիք խոսել այդ մասին։ Անշուշտ։ Ուրեմն պետք է ասել, որ ինչպես դիգին անկինը նշեց,
երկու տարեկանին մինչև 12-րդ դասարան մեկ համալիրեն ներս շատ մեծ բադեություն է եւ մեզի արիտ գնձայը սերդորեն հետևիլ այս մանուկներու աջումին մինչև երիտասարդ տարիքին մինչև անշուշտ մինչև ավարտեն պետք է ասել որ բավական հարաճ թիմություն տեսած է թբրոցը եւ արդյունքներ են բավական թիվով հարաճացյալ դասարաններ բայց մեզի համար ասեմ շատ կարևոր է որ ամեն մեկ աշակերտ աշխարհ մամփոխ կներկայացնե մեզի այսինքն բարձ թիվ չեն ամեն մեկ աշակերտ մեզի համար արժեք ունի ամեն աշակերտ մեզի համար բան մը կներկայացնե ուրեմն այդ մոդեցումով գնայինք իրենց եւ պետք է ասել որ շատ լավ արդյունքներ ցույց տված են մեր աշակերտները մեր ուսուցիչներու խնամքին տակ ծնողներու խնամքին տակ քաղուտի խնամքին տակ եւ իսկապես մեր Մոնտեբելոյի քաղուտը իսկապես կովկովի եկած են բոլոր գազմագերբությունները թե քաղուտի վերելքին համար թե թբրոցին վերելքին համար եւ ասեմ որ այս տարի 100 առ 100 մեր շրջանավարտներուն պիտի շարունակեն իրենց ուսումը եւ պետք է ասեմ նաեւ որ լավագույն համալսարանները ընդունված են եւ չդեսնված գրթաթոշակներ առաջարկված են իրենց աշակերտներն մեګه նույնիսկ ուղագի ընդունված է լասկու ուղագի Մեսրոբյանեն գրթաթոշակով անշուշտ որոշեց ուրիշ տեղ երթալու UC Berkeley պիտի հաջախե բայց շատ-շատ մեծ գրթաթոշակներով scholarship-ներով մտան շատ լավ համալսարաններ եւ շատ հպարտ ենք ադով իսկ քալով հոգեմտավոր գարիկներուն ուրեմն թբրոց մը կներկայացնե ոչ միայն ուսումնական ծրագիրը այլ նաեւ միջավայրը եւ մտնոլորտը որ աշակերտը գրնա աջիլ եւ հասնի իր հասունության եւ այդ արմատները շատ խորունգ ծևով զդեղվածեն այո զդեղվածեն եւ ուրեմն որակավոր ուսումը շատ կարևոր է ինչպես նաև հայացի դաստիարակությունը ուրեմն գավարդեն մեր թբրոցեն թե լավ հայեր եւ յուրաքանչյուրը գսեմ հյուբադոս մեր հայտադին մեր հայ ժողովրդին եւ որակավոր աշակերտ որոնք կրնան իրենց չանկերով հասնել ուր որ գուզեն հասնել եւ պետք է ասել որ օրինակի համար Կալիֆոռնիա ամենն բարձրաստիճան իրավապան in the state bar Մեսրոբյանի շրջանավարտը the chief of robotic surgery at one of our major medical centers Թբրոցի շրջանավարտներն է անասնապուժը որ շատ հանրազանոթ հետազոտություններ անող եւ professor մեր Թբրոցի շրջանավարտներն է եւ ուրեմն իբրև նորույթ սկսած ենք այսպես mentorship program գսվի ուր մեր շրջանավարտները խորհուրդ կտան մեր երկրորդական վարժարանի աշակերտներուն եւ իրենք ալ թեր ունին իրենց կյանքին մեջ եւ ուղագի ոչ միայն հաջույք է ուղագի գհբարդանամ որ այսքան սիրահոժար որոն որ հարցուցի ասին սիրով գոքնենք եւ օրինակ մտամ mock trial program-ը սկսանք Եվ ես email-ն ըղերգեցի մեր շրջանավարտ փաստաբաններուն, իրավապաններուն եւ այնքան պետք է ասել խրախուսիչ էր իրենց պատասխանները ստանալը, որովհետեւ ամենայն սիրով պիտի ուզենք օգնել եւ իրենց մեջ ներգային այդ email-ներուն մեջ գային 1976-ի շրջանավարտներն մինչեւ 1997-ի շրջանավարտները Բայց պետք է ասեմ նաև որ հադուկ մոդեցում ունենք։ Ես ինչպես գիտեք, Մեսրոբյան վարժանանի դնորենն է 91-ն մինչև 99 թվականը։ Այո։ Ուրեմն այդ տարիներին վերջ, ուրեմն եղած եմ educational consultant, ուրեմն ուսուցիչներու դնորեններու վերաբադրաստությամբ աշխատած եմ, հետո թբրոցներ կացած եմ, որբեսի օգնեմ այդ թբրոցները իրենց հարաճընթացին մեջ։ Այո։ Ուրեմն այս փոլոր խաղապարները, որ գտնկրգեր իմ գտնկրգեին իմ կորձս, նաև UC Irvine extension-ի միջոցով ես տասախոս եմ։ Ուրեմն այս փոլոր խաղապարները, նորույթները, մոդեցումները, որ
գսորվեցնեմ եւ իքորս գտնեմ ուրիշ տեղ։ Հիմա մեր բոլորի համակորձակցությամբ, սերտ համակորձակցությամբ, ուրեմն ի սպաս կտնենք մեր բարձարաններս եւ սկանչելի արդյունքներ կտեսնենք։ Պետք է ասեմ, շատ հպարտեմ մեր ուսուցիչներով եւ աշակերտներով եւ ծնողներով։ Ասեմ, որ այնպիսի թերական միջոցներ գոգտակորձենք, որ այս տարի բացարձակապես գարիք չէ եղած բաժամիջոց գիրարկելու, բացարձակ գախագայում չէ եղած, suspension, detention չէ եղած, որովհետև մեզի համար թաստի առաջական պետք է հլա նաև վարկու պարկը։ Դեյվիդ, հպարտենք, որ Մեսրոբյան ազգային վարժարանը այսպիսի համուտ, գարող եւ ազգին ծառայող աշակերտներ տված է, եւ ինչպես ասիք, օրինակներ տվիք, կուզեմ ավելցնել, որ այդ օրինակներն մեկնալ թուք եք, չեմ ուզեր ձեր համեստությունը վիրավորել, բայց արդեն իսկ ձեր կորձով այդ մեկը թուքալ գպաստեք, եւ մենք ալ հպարտենք, որ ցեզի պես հայ գրթական մշակում ունենք, որ իր գարելին, նույնիսկ գարելին ավելին, իսպաս կտնե հայ աշագերդի օգուտին համար։ Անքին այս ուղությամբ կուզեիր ովև եմ եկան ավելցնել վարժարանի հետ կապված։ Այո, սիրով։ Ես կուզեի նշել մեր շրջանավարտների մասին, շարունակել պարոն Ղուկասյանի խոսքը։ Մեր շրջանավարտները, որ կազմում են Club Mesrobian շրջանավարտից միությունը, ոչ միայն բարոյական աջակցություն են մեզ ցույց տալիս, այլ նաև շատ մեծ նյութական աջակցություն։ Մենք շատ երջանիկ ենք ունենալով այսպիսի կազմակերպություն մեր թիկունքին։ Մասնավոր մանկամսուրի մասին խոսելով, պիտի ասեմ, որ մեր բոլոր ցանկությունները, մեր բոլոր երազանքները շատ արագ իրականություն են դառնում, կյանքի են կոչվում իրենց միջոցով։ Այս մարդիկ իսկապես նվիրյալներ կարողանում են հիմա փոքրիկ իրենց լումաններ դնել եւ իրենց երախտագիտության տուրքը վճարել դպրոցին այն բանի համար, որը ստացել են։ Մանկամասուրը ունի ընդարձակ ժամանակակից խաղավայր, օշտված բոլոր հարմարագույն պիտույքներով, որոնք նվաստում են աշակերտների ֆիզիկական զարգացումը, եւ սրա համար շուրջ 100 000 դոլարի ծրագիր պարտական ենք Club Mesrobian շրջանավարտից միության։ Մենք այս ընդարձակ խաղավայրը մեզ առիթ է տալիս ոչ միայն մարզել մեր աշակերտներին, այլ նաև գործածել իբրև բացօթյա դասարան, եւ իսկապես աշակերտները մաքուր օթի մեջ շփվելով ավազի, ջուրի, բոլոր տեսակի միջոցների հետ կարողանում են զարգանալ ոչ միայն ֆիզիկապես, այլև մտավոր, զգացական եւ ընկերային ունակությունները զարգացնելով։ Անքին, շատ շնորհակալ ենք այս տեղեկություններուն մասին, որ փոխանցեցիր մեզի, հատկապես Մեսրոբյան ազգային վարժարանի մանկամսուրին հետ կապված։ Դեյվիդի Պրե վարժարանի դնորենը, պիտի խնդրեմ, որ պրիսկուլի հետ կապված, մանկամսուրի հետ կապված ձեր սրդի խոսքը փոխանցեք, որովհետև ստիպված ենք Անքինը պիտի մեկնի եւ բարոն Դադը մեզի պիտի միանա եւ մեր զրույցը պիտի շարունակենք։ Ուրեմն, ինչպես էսի կքնահադեմ մեր ուսուցիչներու աշխատանքը եւ առանց դիգին Անքինին համեստությունը վիրավորելու սկանչելի կորձ տեսած է իրենց հետ։ Գիտեք, որ Թբրոցը իբրև ազգային Մեսրոբյան վարժարան գաշխատի, բայց լայսենսինգի կողմեն, ուրեմն երկու դարբեր լայսենսներ են, մանկամասնությունը, it's under the Department of Social Services, եւ իրենք մեկ-մեկ գուկան, առանց հայտարարելու, որ ներկա պիտի լան, իսկ իրենց վերջին այցելությունը այնպիսի թրական այցելություն էր, որ չեք կրնար երևակայել։ Ուրեմն իրենց պատասխանատուն, նահանգի պատասխանատուն եկավ եւ ասավ ուղղակի, I have, there are no deficits for me to recommend changes. Եվ ուղղակի ասավ, this is one of my favorite places to be. Հետո ուրիշ ընկերություն մգա, որ նորեն մանկամասուրներու հետ կապված է, եւ իրենք այցելեցին Թբրոցը եւ ասին, որ this is one of the best kept secrets, we have to have our other preschools come and visit here. Եվ ասին, կիրակ մեր համագարքեն ներս չէ, ասոնք մեզ մեր դուրս են։ Ուրեմն աշակերտները ինչպես ասի, ուրեմն
թաստիարակությունը գնդկրկե շատ բաներ եւ ադոր մեջ գնա նաեւ ինչպես էսի հոգե մտավոր զարգացումը եւ մեր ուսուցիչները շատ մեծ չանք կթափեն որովհետեւ այս աշակերտները ըսկան որ աբահով դեղ մնեն հայացի թաստիարակություն գսկան բայց նաեւ շատ որակավոր ուսում կորձածելով ասենք արթիական միջոցներ ծնողներ եթե գփապակին այցելել վարժարան եւ ցեր արորիայի հատկապես մանգամսուրի արորիային ծանոթանալու գրնան ովևէ ադեն քալի եւ այդ արիթը իրենց գնձայվի անշուրտ մենք տարվա մեջ երկու անգամ ունենք open house բայց ցանկացած օր մեր դռները բաց են այցելուների համար եթե որևէ մեկը ցանկություն ունի այցելելու դպրոց հեռաձայնեք մեզ եւ ըստ ձեր հարմարության ժամադրություն կտրվի եւ 1 ամբողջ օր դուք եւ ձեր զավակը կարող եք անցկացնել մեր մանկամասուրի մեջ եւ համոզվել որ մեր ասացները ճշմարտություն են այժմ գուզեմ շնորհակալություն հայտնել անքին ցեզի եւ հաջողություն մաղթել ձեր բոլոր կրթանպաստ աշխատանքներուն նույնպես ցեզի Դեյվիդ, բայց մենք մեր զրույցը պիտի շարունակենք Դեյվիդին եւ Բարոն Դատին հետ։ Ուրախ ենք, որ մեզի միացավ Բարոն Դատը, ինչպես մեր խոսքին մեջ հիշեցինք, երկար տարիներու վաստագունի Մեսրոբյան ասկային վարժարանի մեծ ընտանիք են ներս։ Դեյվիդ, եւ ինչպես հիշեցինք, թե ծեր ուսուցիչը եղած է եւ թե հիմա միասնապար կգործակցի վարժարանի վերելքին համար։ Ուրեմն Բարոն Դադը ավելի քան 40 տարիներ ծառայած է Մեսրոբյան ասկային վարժարանին ներս եւ սերունդներ թաստիարակած է։ Մեսրոբյանը իբրև հաստատություն ունի իր մեջ այս հաստատությունը, he's an institution within the institution։ Եվ արդեն երկրորդ սերունդի հասավանդող ուսուցիչ է, այսինքն իմ զավակները սալ իր աշակերտներն են եւ բազմաթիվներ կան այդպես, որոնք Բարոն Դադին աշակերտները եղած են եւ հիմա իրենց զավակները Բարոն Դադին աշակերտներն են։ Ուղղակի օրհնված կսկանք, որ այսպեսի անցումը ունենք մեր վարժարաններս, որ մեկը որ գրնար ովևէ դեղ աշխատիլ։ So he's also a college instructor at the same time. So he's been teaching college for these 40 years as well. So he prepares them very very well for college. In fact, our students do extremely well when they go to universities and he's also our academic director of the school and college counselor. So he makes sure that they get into the universities to which you know, they qualify. He helps with that process. And he keeps after them. He makes sure that they follow through with their paperwork and we're just blessed really to have him. And when he began in 1973, the school went up to 11th grade. So the 12th grade, actually, our first 12th grade graduating class was with Mr. Dodd, and he helped actually set up those UC certifications along with the principal of the time. Հիմա արիթ պիտի տանք, որպեսի Բարոն Դադը իր աս անցնող երկար դարիներու փորձառության մասին ըլլա այդ Մեսրոբյան ազգային վարժարանի գրթական կամ աշակերտներու հետ իր ունեցած ուսուցիչներու հետ իր ունեցած բոլոր իր այդ ցանկին հետ կապված տեղեկություններ փոխանցե մեզի։ Obviously I've been very comfortable and very happy to be at the school. The past couple of years there have been a lot of improvements. We've been moving in the right direction. I think this year's graduating class, all of them are going to college. Either community college or universities. They've done very well as far as scholarships, as far as the types of schools that they've been accepted to, not just here in California, but across the nation. This year we've also added quite a few AP and honors classes to provide more challenging curriculum for the students. And also so that they're prepared for the AP tests, which will, if they score high enough, will give them college credit for their classes. We're happy about that. We're in the process of certifying classes at the University of California. I hope are finished with that soon.
Is it possible to share one of your exceptional memories that has to do with Mesrobian School? A couple of things that come to mind. First of all, both of my children, who are half Irish and half Mexican, graduated from the school, and they read and write and speak Armenian. It was very nice to be up on the stage to shake their hands and when they were presented with their diplomas. The other thing is that I've been there long enough to where I'm teaching the children of former students, and that's kind of nice. Նաև գուզեի ավելցնել, որ որոշ ծրագիրներ ունենք հիմա, որ այս տարի նորեն. I'm telling them about some of the new programs we have. Ուրեմն դպրոցական օրվան վերջին բահը այսպես վերահաստատած ենք իբրև բահմը, ուր աշակերտը գրնա, ուրույն այսպես ուշադրությունը ստանա. We call it a personal development period. So maybe you can tell them a little bit about the seventh period and okay. What we're doing. Yeah, well, the idea is that, first of all, we needed more variety in our elective courses. And so with the seventh period, we have different activities going on different days of the week. So the students have a lot of choices. They can take ceramics classes or instrumental music or karate or physical training. Robotics, practice sports. The other thing is that the academic teachers are all available during that period so that the students, if they need tutoring, have access to any of their teachers. And it's self-referral, which means that they want to be there. And so it's working very, very well. David գրթական ծրագրի հետ կապված ուրիշ ծրագիրներ ավելցնելիքներ ունիք? We're taking findings in a number of fields, not just education. There's education, there's cognitive neuroscience, there is, as I said, psychology, neuroscience, behavioral economics, sociological findings in sociology. Եվ այս փոլորը ինչպեսսի իսպաս կտնենք մեր դպրոցական ցանկեն ներս եւ արդյունքները շատ լավ են. One of the programs that we're using, you know, we use technology and we're, you know, blessed with some of our faculty, you know, all of our faculty, but we have some who come who started coming new this year who teach instrumental music, and we have one who's one of our alumni who's working on information technology and actually how to use that technology in a very wise fashion. Երկան առաջ ուրեմն սկսանք իքոր տնելու Brainware Safari. So Brainware Safari is a program that works not on specific academic skills but cognitive skills. Ուրեմն աշակերտի ունագության վրա աշխատող այս program-ն է. Ուրեմն փոլոր աշակերտները առաջին 12-րդ այս տարի կործացեցին. Կալդարի փոլոր նոր աշակերտներ, որ այս տարի պիտի արձանագրվին։ Նոր լմնացուցինք նաև մեր ամառնային ծրագրերը եւ ունեցանք բազմաթիվ ծրագրեր ամառը։ Ուրեմն այդ ծրագրերն մեկը մանգամսուրին համար էր, summer day camp։ Ունեցանք նաև summer and of course that's under the it's run in Goharik Gabriel preschool. Գոգոտ մեր մանգամսուր գոգոչվի ռան են գարի Գեբրիել պրիսկուլ։ Ուրեմն ադոր հետ արընթեր ունեինք Summer Enrichment Academy, եւ այդ ակադեմին ուրեմն գնդկրգեր գես օր ուսումնական ծրագիրը, իսկ գես օրը յետք Robotics, Computer Science, Art and Ceramics. Եվ երրորդ ծրագիրը այն աշակերտները, որ օրինակ պետք ունեին իրենց նիշերը բարելավելու կամ գուզեին ավելի սորվելու։ Ուրեմն երեք ծրագիրներ ունենք ամբողջ հուլիս ամսվան ընթացքին եւ ադի նոր վերջացավ։ Անդրադառնանք ձեր վարժարանի աբակա ծրագիրներուն, հատկապես որ վերամուտը մոդադենեն բիդի վերապացվի վարժարանը, ի՞նչ ծրագիրներ այս փոլոր աշխատանքներու գողքին ինչ ուրիշ ծրագիրներ նախադեսած եք։
Ուրեմն ինչ որ ասենք ընդհանրապես կընդգրկե մեր ծրագիրները եւ Կալդարի ինչպես գիտեք Եղերնի 100 ամյակն է։ Ուրեմն Կալդարի դնորենները բադեություն ունին բոլոր հայկական վարժարաններու դնորենը Կովկովի գուքան անշուշտ ասկային վարժարանները, որոնք խնամական մարմնի եւ առաջնորդ թարանի Հովանի ընդագեն մենք անշուշտ կհանդիպինք, բայց բոլոր հայկական վարժարաններու դնորենները կհանդիպին։ Եվ որոշած են Կալդարի 100-ամյակին արիտով ծրակիրներն մեկը բոլոր թբրոցի վերի գարկի աշակերտները Մոնտեբելո բիդիկան եւ բիդի մասնակցին Մեսրոբյանի քայլարշավին, ուրեմն միասնապար բիդի ենենք։ Մեսրոբյանը ընդհանրապես քայլարշավ գնե թբրոցեն մինչև հուշարձան եւ այս տարի նորեն խորհրդանշական է, որովհետեւ Մոնտեբելոյի քաղաքաբեդը առաջին անգամ ըլալով հայ բիդի ըլա Եղերնի 100-ամյակին եւ մեր շրջանավարտներն մեկն է։ Ուրեմն քայլարշավին ջամփուն վրա բիդի գնան քաղաքաբեդարան, ուր քաղաքաբեդը բիդի խոսի մեզ հետ եւ բիդի շարունակենք դեպի հուշարձան։ Ուրեմն շատ ծրագիրներ կան եւ իսկապես բիդի գոչուղե որ ժողովուրդը որ գտիդը այցելեն Մեսրոբյան վարժարան եւ դեսնեն իրենց աչքերով։ Դեյվիդ, թարսյալ շնորհակալություն, հաջողություն գմախտենք Մեսրոբյան ազգային վարժարանի մեծ ընտանիքի բոլոր գրթական եւ ազգանվեր աշխատանքներուն։ Մենք շատ շնորհակալ ենք։ Բարի եկաք։Սիրելիներ, ինչպես տեղյակ եք, մեր եկեղեցին հայկական շաբաթական այս հայտակիրը Horizon US Armenia ICFN եւ MeTV պատկերասպիրի գայաններու գողքին կարելի է տեսնել նաեւ համագարկչային YouTube ծրագրին վրա www.westernprelacy.org, ինչպես նաեւ ազգային առաջնորդարանիս website կայքեջին վրա։ Մեր հայտակիրը կսփրվի նաեւ հայության ցայնը ցայնասպիրեն armenianvoice.com եւ կարելի է ունգնդրել ամեն գիրագի արավոդյան ժամը 9-ին 10:00-ից։ Տեղեկացուցած էինք, որ շաբաթ 14 հունիսի հետ միջօրեին դեղի ունեցավ Ռիչարդ Թյուֆենկյան ազգային մանգամսուր մանգաբարձի ամավերջին հանդեսն ու շրջանավարտ աշակերտներու վկայականաց փաշխումը Glendale High School-ի սրահին մեջ հովանավորությամբ եւ ներկայությամբ առաջնորդ սրբազանին։ Հետևինք հանդես են քաղված պադարիկներու։
Սիրելիներ, ազգային առաջնորդարանի գիրակնորյա գրոնական ծրագիրը գավարտենք Սաղմոս Քիրքի 17-րդ գլուխի Անմեղին աղոտկի բաժնի 4-րդ և 5-րդ համարներով, որ գսե. Դեսա մարդոց գործերը, բայց քու խոսքիդ հետևելով հերու մնացի արյունահեղ մարդոց ապրելագերբեն, քայլերս քու շավիղներուդ մեջ պահե, որպեսի ընթացքս չշեղի։ Սիրելիներ, ձեզի գմախտենք փարիքներով լեցուն շաբաթմը, աստված բոլորիս հետ մինչև հաջորդ հանդիպում, ցտեսություն։